հարց ուղղվեց, թե ինչի մասին է խոսքը գնացել փակ քննարկման։ Ուզում եմ հատուկ ընդգծել, փակ քննարկման ոչ թե նիստի ժամանակ, դա եղել է փակ ռեժիմով քննարկում։ Դրա մասին նաև ես միայն կվերարտադրեմ այն, ինչ որ հրապարակային հնչել է, այդ թվում նաև քննարկման առարկա է եղել Հռոմի ստատուտի ուրեմն վավերացման հարցը։ Այդ թվում դա նաև հրապարակավ ԿՊ-ի պատգամավորներն են դրա մասին խոսել։ Բայց մեծ հաշվով էական չէ, պարոն Սահակյանը իր դիրքորոշումը հայտնեց 3 օր ուշացումով, մինչ այդ իշխանական պատգամավորները, ինչու՞ չէ, նաև ընդդիմադիր պատգամավորները, որ ներկա են եղել, հանրությանը տեղեկացրել են, ես ուրախ եմ, որ սա այն դեպքերից է, որտեղ որ քնչական մարմինը առհասարակ նախաքննության գաղտնիքի մասին չխոսեց մեզ հետ։ Եվ լավ է, որ հանրությունը, որտեվ հանրությունն է դատավորը, հանրությունը թող դատի, թե ով է ճիշտ, ով է սխալ, եւ ամբողջական ինֆորմացիա ստանա բոլոր կողմերից։ Լավ է, որ պարոն Սահակյանին էլ դուք անմիջապես լսեցիք, անմիջականորեն նաեւ հնարավորություն ունեցաք խոսել։ Այո, կալանավորելու հիմքեր կա։ Կալանավորելու հիմքերը որոնք են, որ մարդ կարող է խուսափի քննությունից, մարդ կարող է ճնշում գործադրի քննության նկատմամբ, այդպիսի հիմքեր որևէ մեկը կա, որ տեսնում է։ Ակնհայտորեն այդ հիմքերը բացակայում են։ Ավելին, առհասարակ այս պահին խափանման միջոցի մասին խոսք գնալ չի կարող, որովհետև մեղադրանք չկա։ Մեղադրանք էլ չկա, որտեվ անձեռնմխելիություն կա։ Երբ որ գլխավոր դատախազը կմտնի ազգային ժողովի եւ մենք կհասկանանք, թե կոնկրետ ինչ հոդվացի մասին է խոսքը, մենք արդեն մեր դիրքորոշումը կհայտնենք։ Պարոն Սահակյանը շատ հստակ իր դիրքորոշումը հայտնեց, եթե Վարույթ իրականացնող մարմինը կգտնի, որ այստեղ եղել է անհրաժեշտ պաշտպանության սահմանների անցումն, պատրաստ է պատասխանատվության ենթարկել։ Ավելին, պարոն Սահակյանը անգամ որպես իր պաշտպանի ինձ հանձնարարեց չբողոքարկել ձերբակալման որոշումը։ Ինչո՞ւ։ Նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ իրականում եղել է հարված, մարդը ընդունում է այդ հարվածի արկայությունը եւ ասաց, ես այս պայմաններում ճիշտ չեմ համարում, որ անգամ ձերբակալման որոշումը բողոքարկվի։ Թեև մենք տեսնում էինք հիմքեր հատկապես ձերբակալման ընդհացակարգի մասով, որովհետեւ ակնհայտ անհամաչափ ուժեր կիրառվել։ Խորհրդանից եթե տանում են։ Այո, այո։ Եվ ճիշտ է, օրինակ երբ որ մեկ տարի առաջ միջավայր եղավ եւ Վահագն Ալեքսանյանը գնաց եւ ոդկով հարվածեց Վահե Հակոբյանին, հետո այդպես կրտուկ որ այդ քաշքշուկը եղավ, էլի հարվածներ էին արձանագրվել, օրինակ կարող էր այդ անմիջականորեն ցագած կասկածի հիմքով Վահագն Ալեքսանյանն էլ ձերբակալվել, հարվել բաժին, որովհետեւ այս համեմատությունը անընդհատ այս օրերին լինում է, ես ուզում եմ հասկանալ։ Դե գիտեք, հիմա իհարկե նույնն է, իհարկե նույնն է։ Չէ, նույնը չէ այն առումով, որ ավելի վատ էր, որովհետև այն ժամանակ հրապարակային էր ամեն ինչ, կամերաների առջև էր, նույնը չէ այդ տեսանկյունից, որ ապացույցները ամբողջությամբ կան։ Օրինակ այստեղ ես տեսնում եմ, որ օրինակ նույն Վլադիմիր Վարդանյանը նորից տվեցին քննիչի որոշումը, քննիչը գտել է, որ ժամը 12:10 ավարտվում էր ձերբակալման ժամկետը, քննիչը գտել է, որ երևի մեկ ժամ առաջ մոտավորապես, որ այլևս ձերբակալման անհրաժեշտությունը բացակայում է։ Եվ որոշման մեջ մենք տեսնում ենք, որ հաղորդման մեջ, օրինակ, Վլադիմիր Վարդանյանը ուղիղ նշել է ինչ որ առարկայի մասը։ Թեև դուք ինքներդ որպես լրագրողներ հիշում եք, չի նշել, այո։ Հարգելի գործընկերներ, դուք լրագրողների, դե ուրեմն լսեք, խնդրում եմ, ինչի վերջ լրագրողների հետ զրույցում Վլադիմիր Վարդանյանը նշել է, ես չեմ տեսել առարկա եղել է թե չէ, բայց ինձ տալիս են որոշում, որտեղ ուղիղ գրված է, որ հաղորդման մեջ նա ուղիղ գրել է, որ գերց հաղորդում են։ Դե հիմա ես չեմ ուզում գնահատական, դու հիմա ես մի վարքյան ես կարդացի այդ թուղթը հանեմ, բառացի կարդա։ Մենք տեսնում ենք, որ իր հարցազրույցից հետո էլ եղել է։ Չէ, չէ, ուրեմն հարգելի գործընկերներ, որոշում ձերբակալված Մեղադյանին ազատ արձակելու մասին։ Պարզեցի հատվածն եմ, ժամը 11:15-ի սահմաններում Վլադիմիր Վարդանյանը տվել է հաղորդում հետևյալի մասին, ես այսպես բառացի նայում եմ։ Մհեր Սահակյանը ըստ Վլադիմիր Վարդանյանի մոտեցել եւ աջ ձեռքում գտնվող ինչ որ առարկայով մեկ անգամ հարվածել է իր զախ հոնքին։ Բառացի։ Պարոն Մելիքյան, այսինքն եթե առարկայով է, տեսեք, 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 ես հիմա մանրամասների մեջ չեմ ուզում, այո, ուրեմն առհասարակ այստեղ խոսքը վերաբերում է խուլիգանության հանցակազմին, մենք պնդում ենք, որ առհասարակ այստեղ խուլիգանության հանցակազմի մասին խոսք լինել չի կարող, որովհետև խուլիգանության հանցակազմի բոլոր տարրերը բացակայում են վարխագիծը Մհեր Սահակյանի, թե այդ ընթացքում, թե գործողությունը կատարելուց հետո, դրա մասին են վկայում։ Բայց եթե վարույթ իրականացնող մարմինը
գտնի, որ այստեղ խուլիգանության հանցակազմ կա, մենք նորից ասեմ, կտրականապես դրան դեմ ենք։ Ապա վարույթ իրականացնող մարմինը, եթե ինչ-որ հարմարեցված առարկայի մասին խոսք գնա, երրորդ մասով, այսինքն ծանրացնող հանգամանքներով խուլիգանություն սա կարող է դիտել, որը ծանր հանցագործություն է, 4-ից մինչև 8 տարի ժամկետով ազատազրկման։ Սա է։ Ճիշտ ենք հասկացել։ Անթադ դրա մասին են խոսում։ Այո, այո, եւ ես զարմացա, որտեղ Վլադիմիր Վարդանյանը հանրությանը, տեսեք, հանրությանը պարոն Վարդանյանը ներկայացնում է, ասում է, դե ես չգիտեմ առարկայով է եղել թե ոչ, բայց մենք տեսնում ենք քննիչի որոշում, որտեղ որ արտացոլված է Վլադիմիր Վարդանյանի հաղորդումը, այնտեղ ուղիղ նշվում է ինչ-որ առարկայով։ Չի կարելի այդպես։ Եվ ինքը շատ լավ գիտի, որ որևէ առարկա չի եղել։ Եվ ձերքի կոտրվածն էլ դրա մասին է վկայում։ Գուցե ձերքի մեջ չկա ինչ-որ բան դրած։ Ասած ունեմ ինչ լավ էլի։